նախատեսվում է 2024 թվականի պետական բյուջեով կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը կապիտալ ծրագրերի իրականացման համար հատկացված միջոցներից կատարել վերաբաշխում 1 միլիարդ 367 միլիոն 925 հազար դրամի չափով, որի նպատակն է ֆինանսական միջոցներ հատկացնել մի շարք կրթական և մարզական հաստատությունների ավարտական աշխատանքների ապահովման համար։ Նշվածը վերաբերում է 2 մանկապարտեզի կառուցման, 6 մոդուլային դպրոցի կառուցման, 1 ավագ դպրոցի մասնաշենքի կառուցման, 15 դպրոցի մարզադահլիճի կառուցման և 11 դպրոցի մարզադահլիճների վերակառուցման աշխատանքներին, ինչպես նաև նախագծով ֆինանսավորում է հատկացվում 8 դպրոցների նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման և փորձաքննության ծառայությունների համար։ Պետք է նշել, որ գրեթե բոլոր օբյեկտներում ավարտական աշխատանքների փաստացի ծավալների ճշգրտման արդյունքում անհրաժեշտություն է առաջացել կատարել ծավալների ավելացում և հաշվի առնելով, որ օբյեկտների աշխատանքների կատարման ժամկետները 2023-ին ավարտվել են, նախագծով նախատեսվում են մի շարք թույլտվություններ, որպեսզի քաղաքաշինության կոմիտեն կարողանա համաձայնագրեր կնքել ծավալների ավելացում կատարելու նպատակով։ Բացի այդ, Երևանի TV92 հիմնական դպրոցի մարզադահլիճի և հանդիսությունների դահլիճի մասնաշենքի վերակառուցման համար նախատեսվում է նաև թլտվության ծավալների ավելացման թույլատրելի 10%-ը գերազանցելու համար, ինչի անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ աշխատանքների իրականացման ընթացքում պարզ է դարձել, որ մասնաշենքերը կապող տականցումը քանդման ենթակա է և այդ հատվածը պետք է կառուցվի վերակառուցման փոխարեն։ Նաև Մեդովկայի և Հագվու դպրոցների կառուցման աշխատանքների ծավալներն են ավելացվում ու այդ իմաստով նաև չզեկուցվող որոշումների նախագծում նախատեսված էր նաև անհատական որոշման նախագիծ։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հիմա բացի այն դպրոցներից, որտեղ սկսում ենք նախագծման դպրոցներ, մանկապարտեզներ, մարզադահլիճներ, սկսում ենք նախագծման աշխատանքներ, դրանք պարզ է, որ դեր ընթացակարգերով կանցնեն։ Մյուսների դեպքում մենք հստակ պատկերացում ունենք, երբ են այդ դպրոցները, մարզադպրոցները արդեն շահագործման հանձնելու, այսինքն շահագործման ասելով նկատի ունեմ աշակերտները մուտք են գործելու, արդեն առաջին դասն են անելու և շարունակելու են։ Այո, պարոն վարչապետ, պետք է ասեմ, որ գործընկերների հետ պարոն Խաչատրյանի համակարգման պանընդհատ աշխատում ենք, հենց նաև շահագործման ժամկետները հստակեցնելու ու անհրաժեշտ բոլոր աշխատանքները կազմակերպելու համար և որոշման նախագծով նախատեսված բոլոր օբյեկտների շահագործման ժամկետները հստակեցված են։ Պետք է նշեմ, որ լեգություն հիմա կարող ենք տող-տող անցնել և ասել մոտավորով ժամկետները։ Այո։ Ընդ որում այստեղ երկու բան կա, երկու իրադրություն կա և ուզում եմ կիսվել դրա հետ։ Իհարկե մենք բոլոր որոշումներով ունենում ենք ժամկետներ, չէ՞, ճիշտ մրցութային պայմաններով ունենում ենք ժամկետներ և օրինակ նախորդ կամ այս տարեսկզբին տեղի ունեցած պատմության ամբողջ նախապատմությունը, որպես լավ պատկերացնենք, ես ուզում եմ վերադառնալ, որովհետև ես սկզբից հարց էի դրել, թե երբ են ավարտվում այդ օբյեկտները, երբ են ավարտվում։ Իհարկե պատասխանը այն էր, այն բոլոր դեպքերում, և որոնք որ սահմանված, պայմանագրով սահմանված ժամկետների հետ կապված կասկածներ կան, ես ասեցի շատ լավ, լրացուցիչ ժամկետ ասեք, բայց այդ ժամկետը պետք է պահպանվի։ Եվ գնացինք, տեսանք, հիմա երկու դիլեմա կա, մի դեպքում, որ ասենք հա լավ դե կառուցեք, երբ կկառուցեք, այդ նշանակում այդ շինարարությունները անվերջ կշարունակվեն, երկրորդն էլ, որ հստակ ժամկետներ դնենք, բայց մի իքս պահի պետք է այդ ժամկետը արդեն երկաթյա լինի, հակառակ դեպքում իսկականից տենց կարող են տասնյակ տարիներով շինարարությունները, ու եթե ոչ տասնյակ տարիներով, դե մի քանի տարիներով։ Հիմա հետևաբար ես ժամկետի սահմանումը կարևոր եմ համարում, որպեսզի բոլորս տրամադրվենք, որովհետև առանց ժամկետի էլ չի ստացվի որևէ կերպ։ Հիմա այստեղ մենք ցուցակ ունենք, ասենք Արմավիրի մարզի Ջրառատ համայնքի Ծարամարտի մարզադպրոց, սա երբ ենք պատկերացնում, որ պետք է արդեն հանձնվի, ոչ թե շահագործման, այլ հանձնվի աշակերտներին, սենց ասենք, որովհետև այդ շահագործման հանձնել, որ ասում ենք, հետո պարզում է։ Նո, գործնականում պարզում է ինչ-որ թղթեր, փաստաթղթեր, շրջանառություն, որոշում կնիք, ստորագրություն,
Համեցեք, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մինչև Տիկին Անդրեասյանը յուրաքանչյուր դեպքի համար կներկայացնի ժամկետները, պարզաբանեմ ինչն է վերաբերում։ Կապալառու կազմակերպության հետ մեր պայմանագիրը ավարտվում է իր կողմից շինարարական աշխատանքների ավարտը արձանագրելու փաստով։ Այդ պահից սկսած մենք արդեն մարզպետարանում ձևավորում ենք հանձնաժողովը, որը որ ավարտական փաստաթղթերն է ամրագրում և ներկայացնում համապատասխան գրանցումների։ Այդտեղ մեր հանձնաժողովները ներառում են նաև շինարարի ներկայացուցչին, բայց նույնական չեն, այսինքն մեզնից էլ է կախված, դրա համար է, որ մենք շինարարական աշխատանքների ավարտը արձանագրելուց հետո նախատեսում ենք որոշակի ժամկետ 3-4 շաբաթ, որպես կարող աշխատենք դրանից ավելի երկար չտևի, և մեր մասն ենք կատարում արդեն փաստաթղթավորման, դա է ուզում պարզաբանել։ Եվ այստեղ մենք բոլոր ժամկետերը նշել ենք արդեն դա հաշվի առնելով հանդերձ։ Դե բայց դե պրակտիկայում գնում ենք, ինչ իրադրություն ենք տեսնում, գնում ենք, որ շինարարությունն ավարտվելա, բայց գույքը տեղ չի հասել։ Այս երկրորդ պրոբլեմը։ Շինարարությունն ավարտվելա, գույքը տեղ չի հասել, բայց հոսանքը չեն միացրել։ Այս երրորդ պրոբլեմը։ Շինարարությունը ավարտվելա, գույքը հասելա, հոսանքը միացրել են, ջուր չկա։ Այս մյուս պրոբլեմ։ Էլի կարամ շարունակեմ տենց, էլի։ Ես ինձ համար շահագործման ժամկետն է, երբ որ աշակերտները մտնում են այնտեղ և նրանց էվակուացնելու անհրաժեշտություն չի առաջանում, ասենք, հաջորդ օրը կամ մի շաբաթից։ Այսինքն ես հասկանում եմ, ընթացակարգերը շատ կարևոր են պետական կառավարման համար, բայց իրանք միշտ չէ, որ կյանքն են նկարագրում։ Հիմա հետևաբար ջրառատի դպրոցից երբ հույս կարող ենք ունենալ, որ գնանք տեսնենք, որ արդեն լիարժեք աշխատում է։ Այս տարվա ապրիլի 30-ին։ Այս տարվա ապրիլի 30-ին։ Պարոն Սանոսյան, հարգելի պարոն Բարամյան, մենք նկատի ունենք, որ հոսանքը ջուրը արևային պանելները պետք է միացված լինեն, այսինքն պետք է գնանք իսկականից արդեն այդ կիսատ վիճակներից, որ շատ արդեն մանա, պրոբլեմացիկա, որ հա գնում ենք, պտի անդադ մեզ համոզենք, որ լավ, ես մի բանն է չնկատենք, ես մի բանն ճայնամ թող գնա առաջ, բայց պետք է այդ կուլտուրայից դուրս գանք, համեցիք։ Ես շնորհակալություն շարունակելով պարոն Խաչատրյան և Տիկին Անդրեասյանին, իսկապես շինարարության ավարտը մի բան է, ամբողջ տվյալ շինարարական օբյեկտը հետագայում պողակ կամ հողակ դարձնելը մի առանձին փուլ է։ Հիմա Սիմոն Մարտիրոսյանի պարագայում էլ հողը համայնքային էր, շինությունը պետական, համայնքի հիմա ավականիստով հողն նվիրել, դարձել ենք ամբողջը մի գույք, այսինքն այս պրոցեսներն արել ենք, դրա համար է ժամկետը։ Դրա համար ես ասում եմ, ինձ պետք է, որ աշակերտները մտնում են այնտեղ, հենց դա ենք նկատում ունեցել, դուրս են գալիս միայն հաջորդ օրը գալու հնարավորություն ունենալով և այդպես շարունակ։ Տիկին Անդրեասյանը արդեն այդ ժամկետներն են նշում, երբ որ այս ամբողջ ցիկլը ավարտված է։ Ճիշտ է անում, որովհետև հիմա գիտեմ հաստատ թղթերի մեջ ուրիշ բան ա գրած, բայց Տիկին Անդրեասյանը ուրիշ բան ա բարձրաձայնում, որովհետև դառը փորձում է սովորացնում, որ պետք է անպայման բան անենք։ Շատ լավ, Երևանի Միքայել Նալբանդյանի անվան համար 33 միջնակարգ դպրոցի մարզադահլիճի կառուցում։ Մայիսի 10-ին։ Մայիսի 10-ին։ Երևանի Սերո Խանզադյանի անվան դպրոցի դահլիճ։ Մայիսի 10-ին։ Երևանի Երզնկյանի անվան դպրոցի 118 ավագ դպրոցի մարզադահլիճ։ Մայիսի 10։ Երևանի Սիլվա Կապուտիկյանի անվան համար 145 հիմնական դպրոցի մարզադահլիճ։ Նույնպես մայիսի 10։ Արագածոտնի մարզի Թալինի ավագ դպրոց Պուակի մարզադահլիճ։ Հունիսի 10։ Արմավիրի մարզի Արտեմիսի միջնակարգ դպրոցի Սպոակի մարզադահլիճ։ Ապրիլի 10։ Արմավիրի մարզի Արագածի Մեխակյանի անվան միջնակարգ դպրոցի մարզադահլիճ։ Ապրիլի 10։ Արմավիրի մարզի Վաղարշապատի Երվատ Օյծյանի անվան համար 7 հիմնական դպրոցի մարզադահլիճ։ Սա էլ է ապրիլի 10։
Armaviri Marzi, Gianfidai, Daștoiani Anvan, Mișnacac, Dăproții, Marza Dahlic. Aprilitas. Armaviri Marzi, Armaviri Hamarveț, Himnacan, Dăproții, Marza